Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը հայ առաքելական աշխարհում մեծ ժողովրդայնություն է վայելում։ Աստծո բոլոր տաճարներում մատուցվել է Սուրբ Պատարագ։ Կոտայքի մարզի Առինջ գյուղի Սուրբ Հովանես եկեղեցու զանգերն են հավատացյալներին հրավիրել պատարագի։ Աստծո այս տունը համայնքի բնակիչների մեծ մասի համար բարձրյալի հետ հաղորդակցվելու սիրելի և հարազատ վայր է։ Հայ առաքելական եկեղեցու հետևորդների հետ Զատկի Սուրբ Պատարագին մասնակցել են նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները՝ նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ։ Կիրակնորյա պատարագները, երեկոյան ժամերգությունները հավատացյալներին հոգևոր աշխարհին կապող և նրանց հավատը քրիստոնեական հողին խառսկող կարգեր են, բայց առավել ևս Զատկի պատարագը ու այդ օրվա աղոթքները ապաշխարանք ու երախտագիտություն են ուղղված Աստծո որդուն։ Շուտով Կոտայքի մարզի Աբովյան քաղաքի նորակառույց Սուրբ Հովանես եկեղեցու կամարների ներքո էլ հավատացյալներն իրենց աղոթքը կհղեն առաստված, այստեղ էլ պատարագներ կմատուցվեն։ Աստծո այս տունը կդառնա նույնքան բազմամարդ, որքան Առինջ գյուղի Սուրբ Հովանես եկեղեցին։ Աբովյանի Սուրբ Հովանեսի շինարարական աշխատանքներն ավարտին են մոտենում։ Եկեղեցին կառուցվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ ու աջակցությամբ։ Բարերարը շինարարության ամբողջ ընթացքն անձամբ է վերահսկել։ Գագիկ Ծառուկյանն այս անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցության համամասնական ցուցակի անդամների ու քաղաքական խորհրդի ներկայացուցիչների հետ էր եկել Սուրբ Հովանես եկեղեցի շինարարական աշխատանքների վերջին շտկումները տեսնելու։ Հաջորդ տարի Աբովյանի Սուրբ Հովանես եկեղեցում էլ կմատուցվի Զատկի պատարագ, իսկ եկեղեցաշինության պատմության մեջ Գագիկ Ծառուկյան մեկենասի անունն ավելի կընդգծվի։ Նաիրապայտյան, Լրաբեր։